ողջույն։ Արդեն ավարտվում է մեզ համար շատ սիրված ամառը եւ սկսվում է ոչ այդքան սիրված ուսումնական տարին։ Հիմա ես ռադիոնորի կամավոր Լիզիս կփորձեմ պարզել, թե արդյոք դպրոցականները ամփոփել են իրենց անցած ծրագրերը կամ զբաղվել են թե ոչ ընթերցանությամբ։ Գնացին։ Ինչպես ես անցկացրել այս տարվա ամառը։ Ես այս ամառային արձակուրդներս անցկացրել եմ, գրքեր եմ կարդացել, գրեր եմ գրել եւ խաղացել եմ իմ ընկերտանց հետ։ Ես անցկացրել եմ ամառային արձակուրդները, ընկերներիս հետ խաղացել եմ եւ գրավորներ եմ գրել։ Իմ արձակուրդները շատ լավ է անցել։ Իսկ ինչ որ մի բան անցել ես այս տարի։ Չէ, գիրք եմ կարդացել։ Ինչ գիրք ես կարդացել։ Հովհաննես Թումանյանի գիրքեր են։ Պարիս Ռայևսկի գիրքեր։ Պրիրոդա։ Կարդել ես դպրոցը։ Այո։ Հա։ Ինչն է քեզ ամենաշատ դուր գալիս դպրոցում։ Ամենաշատ կարդել։ 10։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։